Բարևներ բոլորին։ Այսօր մենք անելու ենք pack opening։ Մենք այսօր բացելու ենք շատ pack-եր, ճիշտ է, այդքան շատ շատ չի, բայց բացելու ենք շատ pack-եր։ 12 հատ pack ենք բացելու։ Մեր նպատակն է, մենք այսօր հանենք 122 rating Vini Junior կամ 121 rating Շևչենկո կամ 120 rating Բելինգեմ։ Մեզ այս երեքից մեկն ա պետք։ Այստեղ մեկ էլ այս 118-ն ա պետք ու էլ այն մնացած ցածր rating-ները մեզ չեն հետաքրքրում, որովհետև դրանք արդեն մի քիչ արդեն անցել ա ժամանակները, չեն կարողանում, թվում ենք մեր սաստավներն արդեն իջնում են, այստեղ շատ խաղացողներ կան, բայց ես այստեղից ոչ մեկին չեմ ուզում, դրա համար ես բացելու եմ սա։ Ճիշտ է, դուք չհասաք մինչև հինգշաբթի 350 բաժանորդ, բայց ես գցեցի այս վիդեոն, որովհետև երկար ժամանակ վիդեո չէի արել, իսկ հիմա բացելու ենք pack-երը։ Դու մի մոռացիր բաժանորդագրվել ալիքին, որ հետագա լավ վիդեոները բաց չթողնես։ Մենք արդեն հասնում ենք 400 բաժանորդ։ Այստեղ ես բաժանորդների թիվը կթողնեմ։ 345 բաժանորդ ենք։ Մենք արդեն 345 բաժանորդ ենք։ Մենք արդեն պետք է հասած լինենք 400 բաժանորդ։ Տեսեք, այստեղ ձախ ներքևում թողել եմ բաժանորդների քանակը։ Իսկ դու բաժանորդագրվեք ալիքին, որ հետագա լավ վիդեոները բաց չթողնեք։ Իսկ մենք անցանք մեր առաջի pack-ը բացելուն։ Նախ մենք անում ենք մեր այս տրույկը, չգիտեմ ոնց ասեմ, բոլորիդ համար այդ, չգիտեմ ոնց է, տենց են ասում, որ բա ընկնի, բայց ես էս եմ ասում, տենց եմ ասում։ Դեռ չէի բացել և առաջինից մեզ ընկավ 113, շատ վատ է դեռ։ Դե 11 հատ էլ ունենք։ Այստեղ լավ խաղացող տվեց, որովհետև շատ լցրեց։ 116 էլի իմ դուրը չեկա, որովհետև 116-ը մեզ պետք չէր։ Ես ասել եմ 118-ից բարձր արդեն։ Այստեղ էլի շատ քիչ ա լցնում։ Ես ուզում եմ հասկանալ ինչի չես տալիս։ Մի հատ էսպես անենք, էլի գանք այստեղ։ 9 հատ դեռ ունենք, կբացենք և սրանց հետո նոր մեր գաղտնիքը նորից կանենք։ Ինչ տվեց, ոչ մի բան, որովհետև չի լցնում, բայց 116 էր տալիս։ Դեռ լավ ա, որովհետև 116 էր տվել։ Ամենաբարձր rating-ը, որ հանել ենք, էս 116-ն էր։ Դեռ 117 չենք հանել կամ 118։ Բացում ենք մյուս pack-ը։ Կոն էլի ոչ մի բան չի տալիս, էլի չի տալիս, բայց նորից 116, այսպես որ գնա ավելի լավ ա։ Ես շատ ուրախացա։ Էս, եթե սա լավ խաղացող ա ընկնում, պիտի բաժանորդագրվես ալիքին։ Իսպանիա, LV, Paris Saint-Germain։ Ես ուզում եմ հասկանալ ով ա։ Ֆերրան Տորես! Էս pack-ի համար դուք պիտի բաժանորդագրվեք ալիքին, 119 Ֆերրան Տորես։ Ինչ pack էր։ Ես ուզում եմ մի հատ էլ նայել։ Սրա համար պիտի բաժանորդագրվեք ալիքին, ես լուրջ եմ ասում։ Հենց էս pack-ի համար։ Իսպանիա, LV, Paris Saint-Germain, Ֆերրան Տորես, շատ տխուր ա, որ Ֆերրան Տորեսը գնաց Բարսելոնայից Paris Saint-Germain, բայց այնտեղ նա շատ հիասքանչ խաղ ա ցուցաբերում, ես նրա խաղը տեսել եմ, արդեն մի խաղ անցկացրել ա։ Շատ շնորհակալ եմ, որ ինձ ընկավ այս խաղացողը։ Սրա համար լայքերը դնում եք, հասնում ենք այս վիդեոյի տակ 15 լայք, որ սրա երկրորդ մասը անենք, այս pack-ով բացենք ու բաժանորդագրվում եք ալիքին, շուտ հասնենք 400, կներեք, 400 բաժանորդ։ Շատ լավ ա։ 119 դեռ տվեց։ Մենք որ ասում եմ, էս որ անում եմ, մարդուն օգուտ ա տալիս, չեք հավատում, ես շատ եմ տեսել, որ սենց են անում ու շատ լավ խաղացող են ընկնում։ Չէ, այստեղ արդեն քիչ լցրեց, որովհետև 112 տվեց, նույնիսկ 116 էր անցածը, իսկ արդեն 112, որովհետև մենք բոլոր 116-ին հանել ենք։ Քիչ մնաց նորից չլցրեց։ 114։ Բերեք այս անգամ Շևչենկոյի վրա փորձենք։ Ես ուզում եմ սիրո ստատերը տեսնեք, կամ Վինիսիուսի, ես շատ կուզեմ Վինիսիուս հանեմ, բայց դեռ նորից շատ լավ ա լցրել։ Տեսնենք ինչ նորից pack։ Էս, հա, ՑՊ երկիրը մոռացել եմ ու էլի Մխիթարյանը խաղում էր թիմ 119։ Ինչ անունը է, Զիլենսկի, Զիլենսկի, այս խաղացողին չեմ ճանաչում։ Զիլենսկի, եթե իսկ անունը, եթե ծանոթ խաղացող է, այսինքն շատ լավ է խաղացել, ինձ ասեք, ես նայեմ իրան։ Սրա համար լայքերը դրեք։ Այս խաղացողը շատ լավ է տալիս։ Հիմա Բելինգեմը փորձենք։ Բելինգեմից է որ այսպես մի հատ էլ 119 տա, ես շատ գոհ կլինեմ։ Կամ հենց Բելինգեմ տա, ես շատ կուրախանամ։ 3 հատ դեռ ունենք։ Այստեղ 5 չլցրեց։ 115, բայց էլի լավ տվեց։ Շատ լավ տվեց։ 116, նույն խաղացողը նորից։ Այստեղ մնացել է վերջինը։ Խնդրում եմ մի հատ 119, որ լիովին մենք մեր կամանդը դարձնենք 100, մեր կամանդը պիտի դարձնեմ ես 123, 122 եմ, որովհետև այս կամանդը ուշ եմ քաշել, դրա համար չէր լինում շատ վիդեոներ, 112։ Վերջ, այսօր այսքանն էր, մենք հանեցինք շատ հիասքանչ խաղացողներ։ Ափսոս չանեցինք Վինիսիուս, Շևչենկո, Բելինգեմ, մեր նպատակները այդ երեքից մեկին հանելը, բայց մենք հանեցինք 119 Ֆերրան Տորես, 119 Զիլենսկի, որին ես չեմ ճանաչում, շատ ուրախ կլինեմ, որ դուք ասեք նա շատ լեգենդ խաղացող է, թե ոչ, որտեվ ես անդադ չգիտեմ, իսկ չգիտեմ նրա մասին, իսկ դուք կոմենտներում գրում եք, ուզում եք երկրորդ մաս, եթե ուզում եք կոմենտներում գրեք, ես ուզում եմ երկրորդ մաս, էդ եք գրում, գրում եք, թե դուք ինչ եք անել այս հենց այս թազա եկած, չգիտեմ ոնց ասեմ, այս բանից, որ նոր են բերել, ես ուզեցի հենց այս երեքից մեկին անել Վինիսիուս, դրա համար եմ բացել, էլի շատ լավ խաղացողներ են գալուց, բայց ես ուզեցի Վինի բաց անեմ, բայց ափսոս չանեցինք։ Դուք Ֆերրան Տորրեսի համար բաժանորդագրվում եք ալիքին, Զիլենսկիի համար լայքերն եք դնում, կոմենտներում գրում եք ուզում եք երկրորդ մաս, թե չեք ուզում, ասում եք Զելենսկին անունը, այդ խաղացողը շատ լեգենդ է, ինձ ասեք նա երբ է խաղացել, հիմա խաղացել է, թե չի խաղում, որ ես իրան նայեմ, դու ու վերջ, բաժանորդագրվում եք ալիքին, լայքերն է դնում եք։ Պակա, մի մոռացիր բաժանորդագրվել, որ հետագա լավ վիդեոներ բաց չթողնես։ Պակա։